Ես մի առիթով ասել եմ, որպեսզի պարզ դառնա, մինչև Նիկոլ Փաշինյանը ինչ է բանակցվել։ Ուրեմն նա պարտավոր է առնվազն ծանոթ լինել Ղարաբաղի սահմանադրությանը, որտեղ Ղարաբաղի ժողովուրդը հստակ ասել է, թե ինչ է պատկերացնում հարցի լուծման մեջ։ Եվ դա շատ հստակ է։ Տարածքներ կարգավիճակի դիմաց բանաձևն է ստեղության բանակցվել, որը ենթադրում էր ոչ թե տարածքները հանձնել հանուն ոչինչի, այլ կարգավիճակ ստանալու դիմաց։ Եվ դա մրագրված է 175 հոդվածով, որը սահմանադրությունն է Արցախի։ Եվ ուրեմն կամ չի տիրապետում այդ իրողությանը, կամ ուղղակի ուզում է խեղաթյուրի իրականությունը հերթական անգամ մարդկանց ճանապարհ չունենք, քան Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողնելը։ Այս է ըստ էության հասունացվում։ Եվ սա է, որ իրավունք չունի իրականացնելու որևէ իշխանություն։ Որևէ իշխանության չի տրվել իրավունք վերանայել հանրաքվեներով ամրագրված մեր ժողովրդի կամքը։ Դա միայն կարող է անել ժողովուրդը։ Եվ ուրեմն, եթե ինքը խոսում է այն մասին, որ ժողովուրդը տվել է իրեն մանդատ խաղաղություն հաստատելու, ժողովուրդը այդ խաղաղություն հաստատելու գինն է ասել, որ դա չպտի նշանակի իր կարգավիճակի ամրագրումից պակաս որևէ լուծում, որտեղ Ղարաբաղ կարող է դիտվի Ադրբեջանի կազմում։ Սա ակնհայտ է։ Ուրեմն, եթե որևէ ձևով ինքը փորձում է դա ստանալ ժողովրդից, ուրեմն ժողովրդին էլ պետք է հարցնի, մինչև դա չանի, թե Հայաստանում, թե Արցախում առաջին հերթին որևէ քայլ կատարելու իրավունք նա չունի ուղղակի։ Այսօր նա նաև խոսել է Արցախի համար անվտանգային երաշխիքների մասին, երեկ Ալիևն էլ հայտարարել է, որ Հայաստանը ընդունել է իրենց 5 սկզբունքները, ինչը նշանակում է, որ Հայաստանը տարածքային պահանջներ չունի Ադրբեջանից։ Հիմա սա ինչ է նշանակում, որ ի վերջո իշխանությունները գնալու են Արցախի հրաժարմանը եւ Արցախի ճանաչմանը Ադրբեջանի կազմում։ Այո, ըստ էության ուղղակի նշանակում է, որ Հայաստանը, եթե այն ինչ որ արտահայտում է Ալիևը ճիշտ է, ուրեմն դա բավարարում է Ալիևին, միայն մի պայմանով կարող է բավարարել, այն ինչ որ ինքը ասել է, այսինքն նա ասում է, որ նույն Բրյուսելում առնվազն 2 փաստ արձանագրել ենք եւ դա համարում է մեծ հաջողություն, ու պարզվում է, որ դա կատարվել է իրենց պահանջով եւ Հայաստանը այսպես հրաժարվել է այդ դիրքերը պաշտպանելուց։ Առաջինը, որ Ղարաբաղի ընդհանրապես հարց չշոշափվի, Ղարաբաղ որպես այդպիսին որ ընդհանրապես չարտացոլվի այդ փաստաթղթի մեջ, երկրորդը հակամարտություն անգամ չարծարծվի, որ գոյություն ունի հակամարտություն, որի լուծման մանդատը ունի Մինսկի խմբի համանախագահությունը, սա նույնպես չկա եւ ճիշտ է, մենք այդ փաստաթղթում նման բան չենք արձանագրում։ Ուրեմն Ադրբեջանն ասում է, որ ես իմ նպատակին հասել եմ, ոչ միայն Ղարաբաղ չկա, որովհետև Ղարաբաղ որպես այդպեսին վերացված է ըստ իր հրամանագրի Ալիևի, եւ չկա նաեւ հակամարտություն, որտեւ Ղարաբաղի հակամարտությունը լուծվել է ըստ Ալիևի։ Այսինքն սա այն է, որի ցանկում ուղղակի հայաթափումն է իրականացվելու դանդաղ կամ որոշակի ժամանակահատվածում։ Այս է իրականությունը։ Իսկ այն խորամանկությունը, որի փրթե մեր համար շատ կարևոր է անվտանգության հարցը, իսկ կարգավիճակի հարցը միջոց է, դրանք ուղղակի պարզ շահարկումներ են, մանիպուլյացիա է, որովհետև առանց կարգավիճակի անհրաժեշտ ամրագրման, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չի կարող լինել, անվտանգության մասին խոսելը անիմաստ է։ Այսինքն անվտանգությունը հենց հայաթափման խնդիրն է, որ այստեղ առաջանում է։ Ցանկացած 3 հարցերից որևէ մեկը եթե չապահովվի, մենք ունենալու ենք հայաթափում, նշանակում է անվտանգության հարցը չի լուծվելու։ Առաջինը կարգավիճակի խնդիր Ադրբեջանի կազմից դուրս, երկրորդը անկլավության բացառում, ցամաքային կապ Հայաստանի հետ, եւ երրորդը անվտանգային հստակ երաշխիքներ կոնկրետ փաստացի, դա լինի խաղապահներով, թե լինի նաև Հայաստանի եւ որպես երաշխավոր հանդիսանալու հանգամանքով։ Սրանցից որևէ մեկը իսկապես բերելու է անվտանգության խաթարման։ Իսկ ինքը չգիտես ինչի փորձում է ասել, որ այո, կարելի է կարգավիճակից մի քիչ զիջել,
բայց ստանալ անվտանգություն։ Սուտ է դա, այդպիսի բան չի կարող լինել։ Դա հնարավոր չի, ասես դա հետ եմ ասում, բացառված է կարգավիճակի այնպիսի լուծում, որ Ադրբեջանի կազմից դուրս չլինի Ադրբեջանը։ Պետք է շատ հստակ այդ ջրբաժանը անցկացվի մեր ժողովրդի մեջ։ Շատ հստակ։ Այսինքն մեր ժողովուրդը պետք է ինքը որոշի, ինքը այդ կարմիր գծերը պահպանում է, թե չի պահպանում։ Եվ դրա իրավունքը չի տրված որևէ իշխանության։ Այդ նորից եմ կրկնում, այն մանդատը, որ ինքը ստացել է, մանդատը չի ստացել ժողովրդի ճակատագիրը միանձնյա տնօրինելու, նա ստացել է մանդատ իշխանություն ձևավորելու։ Իշխանություն ձևավորել, որ ինչ անել, այդ ինչ անելը իրանից առաջ արդեն ասվել է։ Եվ ինքը իրավունք չունի այլ բան անել, քան ինչ որ ժողովուրդը իրենից առաջ արդեն որոշել է։ Սա է խնդիրը։